Շավի զգույս էկոնոմիկուրի թանամշումլու բիսամիձ է ռուսետ սարթարթոլու շորիս որդիրթոբը բիշես ասլու դարեգուլիր է բիշես ախը պրեզդենտիս միր դակետ է բուլգանցխադը բաշեպասեպը բյուկրան մողպատ Ես գզավնիլիա ծոպլույուս ազոգադոյապիստույի սակարտելուս առագրեսիվուլը բիսադակ էտլ գանցպովիս սաչոնելլատ, դա դարկոլծելատ գզավնիլիա շիտամախմարեպիստույիս ինտրոյիցիս ազոգադոյապիս էրդինացի� Իսիցարդ է այսիցարը, մարը մայնց կոնյուկտուրովի ես խոլախվել։ Կարտուլ նոսախլեում աշի շեիլլեմը դամաջերեմելի ես պարազա, ես գանցխովիլլեմը արեխուս, հած ամտիպիս գանցխադեմ չտեմ դուրող։ Դա ռուսետի պրինցիպուլաց խատիպիս խեղանարիքն է բան, ոչխաշի պրինցիպուլաց խամի մարդուլ է բիս խելի սուխլ է բարմովա ռուսետ չի, մանամդ է մեպիրատ արվելիրոմ ավխայատիս դեղ ուկոպացիա մողթելան։